Ողջույն բոլորին, ես հիմա ցույց կտամ ինչպես ենք փոխում մեր օֆիսը, քանի որ մեր պրոյեկտը օնլայն է եւ մենք որտեղ էլ որ գտնվենք, կարող ենք ընտրել մեզ համապատասխան, մեր տարածքին համապատասխան օֆիս եւ օգտվել։ Ահա, հիմա մտնում ենք մեր զամբյուղի մեջ, ու կարզինում։ Այստեղ մինչև ապրանքի ընտրելը տալիս է մեզ ընտրել հասցեն օֆիսի։ Քանի որ իմը ընտրված է, ես մշտապես օգտվում եմ Kevian 7 հասցեից։ Սակայն եթե ես տեղափոխվել եմ ինչ-որ երկիր կամ քաղաք սեմ փոխել, մարզ սեմ փոխել եւ ուզում եմ օգտվել, կարող եմ փոխել այդ տարածքին համապատասխան օֆիս եւ օգտվել։ Այսինքն, մտնում եմ «Պասմատրից все возможные места», եւ եթե ես Երևանում եմ գտնվում եւ ինձ պետք են հարկավոր են Երևանի օֆիսներից մեկը, մտնում եմ անպայման նշում եմ հասցեն Երևանի, այստեղ տալիս է նշել հասցեները, ընտրում ենք երկիրը, ընտրում ենք օբլաստը, հետո պունկտը արդեն, որտեղ որ պետքա լինի տվյալ քաղաքն ենք ընտրում։ Օրինակ, այստեղ կարող եք երկիրը փոխել, օրինակ, եթե Վրաստանում եք Վրաստան, տվյալ հասցեն, որտեղ որ բնակվում եք, եւ մոտակա օֆիսը ընտրել։ Օֆիսները արդեն ինքը ավտոմատ բերում է տվյալ տարածքի օֆիսները։ Ահա, ես ինձ մոտ նշել եմ Երևանը եւ ինձ մոտ բացում է միայն Երևանի օֆիսները։ Այսինքն, Երևանի տարածքում, որ օֆիսները, որ գրանցված են, աշխատում են, այդ բոլոր օֆիսները այստեղ բացվում է, եւ դուք տվյալ օֆիսի հասցեն իմանալով կարող եք ընտրել, վիբրեց կատարել եւ շարունակել ձեր պատվերները կատարել։ Դե, քանի որ իմ արդեն ընտրված է, ես չեմ ցանկանում փոխել, այդ պատճառով ես դուրս կգամ, բայց եթե դուք ցանկանում եք փոխել, կարող եք սխմել վիբրեց տվյալ օֆիսի հասցեն տեսնելով, սխմում եք վիբրեց եւ արդեն ընտրված է ձեր օֆիսը եւ դուք պրադաժից տողը մտնելով շարունակում եք օգտվել ձեր ապրանքներից։ Այսինքն, սխմում ենք պրադաժից եւ մտնում ենք արդեն պատվերի կազման դաշտը, որտեղ նշվում է օֆիսի տվյալները, հեռախոսի համար եւ այլն եւ այլն, եւ արդեն կարող ենք այս զակաստավարով այստեղ գրենք մեր ապրանքի արտիկուլը եւ արագ կատարենք պատվեր, գցենք մեր զամբյուղի մեջ։ Ահա, այսքանը օֆիսների ընտրության հետ կապված։